Հայաստանի հանրախանութը, որ 50 միլիոն խաբել են կաթողիկոսեր, ինչ տեղակալ, անուն ինչ է, որ հեռուստացույցերով, բաներով մարդուն գցեց, վերցրեց, Կճոյանը չեմ անում, տարավ բան արեց, բրլիանտի գործի համար, բա դա եպիսկոպոս է, հա։ Կարող դուք եք Նիկոլ։ Ուրեմն չէ, եկեղեցի, բանը, կաթողիկոսը, առաջ ես հեռահամբուրում էի, ամեն ինչ անում էի, բայց որ իմացա, որ այտենց բան է, Երբ իմացաք։ Երբ իմացաք։ Այդ բանից հետո կամ մի բան ասեմ։ Իմացա, որ իմացա, որ երեխա ունի, կարող է սխալ ասի։ Տեսել եք, կարող է տեսել եք։ Կարող է թամ հետն էլ քմեի նրա հետ որ տենայի։ Ասում եք իմացա, որտեղից իմացաք։ Երկրորդը կաթողիկոսին, հələ մի հատ նայեք ձեր միմիկաները, կաթողիկոսին այդ պահին, որ ազգային ժողովում սպանդ է եթում։ Կաթողիկոսի դեմքին հələ ուշադիր նայեք, դեմքի միմիկա կա, թե չէ, ցավ ապրում է, թե չէ։ Բայց դա շուտ է եղել, դա 99 թվին է եղել։ Հասկացեք, ինչ կապ ունի։ Կարող է գոռնու, դուր ծնկատները հետո դժվար մարդ դառնան։ Էտա իրանց արյանն է, չէ՞ դա իրանց։ Քիչ է։ Նրա ձեռքը միմիկաները տեսել եք, ձեզ դուր չի եկել։ Ինչ։ Ինչ որ մի քանի տարի նրա ձեռքը համբուրել եք, չէ՞, հետո այս վերջերս Համբուրել եմ, հետո իմացա, որ պղծել է եկեղեցին, դավաճանել է Քրիստոսի եւ ժողովրդի կապը չի պաշտպանում, բանը։ Միմիկաներն է ձեր համար խնդրահարույց։ Իսկ հիմա կարգալույծի հոգևորականին համբուրում եք ձեռքը։ Ինչ։ Կարգալույծ հոգևորականին։ Այո, որովհետեւ մաքուր տղա է, որովհետեւ Քրիստոսն է իրան ուղարկել, որ այս վիճակը ստեղծի, որ նոր մաքրվի այդ ամեն ինչը, մարդ զզվում է։ Սա ընդունելի պատարագ է։ Բոլորը բիզնես են սարքել, բոլորը փող են աշխատում, արտադրամաս են սարքել։ Եկեք իրականություն խոսեք, եկեք իրական կյանքի հետ հաշվի նստեք, ոչ թե բան եք անում, որ մի հատ խեղաթյուրեք, մի հատ մի բան ասեք, որ ուրիշ թարթ ներկայացնեք, այդպես չէ։ Փաշինյանին ասեմ, որ կաթողիկոսը երեխա ունի, շատ վստահ ասում եք, ասում եք փաստեր էլ ունենք։ Դու ես ասել։ Բան ես անում, Ինքը չի ասել։ ժողովուրդը Անգլիական Թերոյի փաստաթուղթեր ժողովրդի սխալ բանը, ժողովուրդը սխալ հայտարարություններ չի անում։ Ամեն ինչ խեղաթյուրում եք, ուզում եք սուտը բան անեք, Քրիստոսն էլ ձեզ կպատժի։ Հասկանում ես, որովհետև սուտը հերյուրանքները տարածելով ինչի եք հասնում։ Ամոթը ազգանպաստ գործեք։ Աստված այս պատարագը Աստված այս պատարագը կընդունի, երբ կեղծ Ընդունում է Աստվածը։ Հոգևորականի կողմից Մաքուր ձևով, որ մենք գալիս ենք, ամեն ինչն էլ ընդունում է։ Երիք հա մի քիչ հայանպաստ գործ արեք, ազգանպաստ գործ արեք։ Դուք որտեղից Ոնց որ եք։ լրիվ ուրիշի թշնամիների ջրաղացին Դուք եք որտեղից եք, կներեք, կարելի իմանալ, որտեղից եք եկել։ Ինչ։ Որտեղից եք եկել։ Ես ստեղից եմ եկել։ Օհանավանից եք։ Օհանավանից եք։ Դե ուրեմն մի խեղաթյուրեք, ազգանպաստ գործ արեք, որ դուք էլ ձեզի հայ զգաք։